Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր այս երրակողմ ֆորմատով, հա, փորձենք քննարկում ունենալ պարոն Արա Արությունյանի հետ, որին շատ լավ ճանաչում եք, մեր եթերում հաճախ ենք հանդիպում, և պարոն Արթուր Խաչիկյանի հետ, Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր, պարոն Խաչիկյան, պարոն Արությունյան, շնորհակալ եմ այս ժամանակ տրամադրելու համար, ես փորձեմ մի թեմա ներկայացնել, թեմա, որը երկուսից հետ էլ զրուցել ենք, այսպես առանձին հնարավորություն է երկուսից լսել այդ թեմայի մասին, ուրեմն խոսքը նրա մասին է, որ հայ հանրությունը շատ վատ է պատկերացնում աշխարհաքաղաքական իրականությունը, process-ները, և ամեն անգամ որևէ խումբ մարդիկ, որոնք քաղաքագետ են ներկայանում, չգիտեմ, քաղաքական գործիչ չեն ներկայանում, հայտնվում են, ասում են, այսինքն երկիրը կգա մեզ կփրկի, Ֆրանսիան կգա կփրկի, Ռուսաստանը կփրկի, Միացյալ Նահանգները կփրկի, Ռուսաստանը հիմա ակտուալ չի, ավելի շատ ասում են, որ այ եթե Ռուսաստանի հետ շնամանանք, Միացյալ Նահանգները մեզ կփրկեն, բառացիորեն 3 Միացյալ Նահանգները ըստեյության հրապարակային թույլտվություն տվեց Թուրքիային հարցակվել կամ հարվածներ հասցնել Սիրիայի քրդերին, որոնք երկար տարիներ 2011-ից սկսած Միացյալ Նահանգների դաշնակիցներն էին։ Հիմա կխնդրեմ ձեզ, սա ավելի շատ նման է դասախոսության, ես այդպես կօգտվեմ, ձեզնից կլսենք, որ դասախոսություն, ինչ իրավիճակ է հիմա աշխարհում, արդյոք պետք է անհրաժեշտ է կամ խելամիտ է սպասել փրկիչների որևէ կողմից, և աշխարհում երբևէ եղել են փրկիչներ։ Թե ոչ, պետությունների տեսքով, կտրեմ։ Ասենք պարոն Խաչիկյանի ձևի առաջին անգամ ես ֆորմատով մեզ հետ։ Շնորհակալ եմ, լսվում է։ Այո, այո։ Իմ կարծիքով մեր մոտ մեր խնդիրները սկսում են մեր կրթական համակարգից և մեր այսպես ասած վերնախավի դիսկուրսներից, որը մեծ հարց եմ ունենք վերնախավ թե ոչ։ Մեր կրթական համակարգը մենք հիմնում ենք մեր անցյալի վրա, և մենք առանձնացնում ենք մեզ աշխարից, և սկսում ենք ուսումնասիրել մեր սեփական պատմությունը։ Այսինքն առաջինը մենք ապրում ենք անցյալում, և այդ անցյալն էլ ավելի առասպելական ձևով ենք ներկայացնում մեր երեխաներին, մենք այսպես ենք մեզ դասերակում։ Երկրորդը, մենք աշխարից միշտ կտրված ենք, մենք նախընտրում ենք խոսել նրա մասին, թե ինչ է մեզ մոտ կամ ինչ է մեզ մոտ եղել անցյալում, և թե ինչ հիանալի ազգ ենք մենք, ինչ պատմություն ունենք, և այլն և այլն, այսինքն ինքնագովերգությամբ ենք զբաղվում։ Դա էլ է մեզ շատ խանգարում, և այս ռեգրեսիվ էթնիկ ազգանամոլությունը, էթնոնացիոնալիզմը մեզ շատ խեղճացնում է, ինչ վերաբերվում է այս միջազգային հարաբերություններին, ցավոք սրտի մենք լավ չենք ընկալում աշխարհը, մենք շատ էմոցիոնալ ձևով ենք մոտենում աշխարհին, այն մարդիկ, ովքեր խոսում են մեր արտաքին քաղաքականության մասին, ուղերթվում են ինչ-որ զգացմունքներով, և այդ փրկիչի միտքը որտեղից է գալիս։ Իմ կարծիքով մի բան էլ կա այստեղ, որ մենք մեր պատմությունը ուսումնասիրելով, մենք միշտ մեր պատմությունը կապում ենք Եվրոպայի պատմության հետ, քանի որ եղել ենք, ասենք, հույների հետ ենք եղել, մերձեցել ենք իրենց հետ, Ռոմի կայսրության մաս ենք եղել, Բյուզանդիայի մաս ենք եղել, և այլն, բայց ուսումնասիրելով անցյալը մենք չենք ուզում ընդունել, որ այստեղ այլևս Եվրոպա չկա, և մենք մեզ համարում ենք, այսպես ասած, Եվրոպայից աքսորված մի ժողովուրդ, որը անընդհատ պետք է կանչի, այսպես ասած, իր ծնողներին, երեխայի պես մենք կանչում ենք մեր ծնողներին, որ գան և մեզ փրկեն այստեղ, քանի որ մենք մեզ տեսնում ենք որպես աքսորված եվրոպացիներ, իսկ նրանք մեզ այդպես չեն տեսնում, և վերջինը միջազգային հարաբերություններում շարժիչ ուժը, դա շահերն են, և ուժը, ուժի հարաբերությունները և շահի հարաբերությունները, մենք դա չենք հասկանում, մենք դա չենք ուսումնասիրում, և մենք անընդհատ խաբվում ենք, քանի որ մեկ անգամ եվս այդ հեքիաթներին հավատում ենք, և էլի համարում ենք, որ Եվրոպան պարտավոր է մեզ օգնել, քանի որ մենք քրիստոնյական ժողովուրդ ենք և Եվրոպայի մաս ենք 1000 տարի առաջ, մենք չենք ուզում ընդունել, որ մեր ռեգիոնում այլևս Եվրոպա չկա, և չունենք այդ կրթությունը, չունենք այդ վերնախավը, չունենք միջազգային հարաբերությունների ուսումնասիրության ավանդույթները, որոնք մեզ ավելի ռեալ, որ թույլ տան մենք ավելի ռեալ պատկերացնենք աշխարհը, իմ կարծիքով դրանից է։
Ընդրեմ, պարոն Արծու։ Ես կարծում եմ, որ այս ֆորմատը հենց նրա համար է, որպեսզի մենք այդ գիտելիքը ներկայացնենք հայությանը, մի քիչ ամբիցիոզ է հնչում։ Դուք ասում եք դպրոցում չեն կրթում, դպրոցում այդ գիտելիքը տվող ոչ մեկը չկա, ոչ դասատուները կան, ոչ դասախոսները կան, ոչ գիտնականները կան, Արթուր։ Մենք այդ ծանրագույն վիճակում ենք հայտնվել, գիտելիքը տվողը չկա, գիտելիքը անտեսված է։ Եվ ես կարծում եմ, որ այս ֆորմատով մենք պետք է այդ գիտելիքը վերհանենք, եւ ովքեր որ կընկալեն այդ գիտելիքը ու կաշխատեն մեզ հետ, ես հարցում լավ կլինի, չեն ընկալի իրենց գործն է։ Մենք, ես կարծում եմ, վերջին ճիքերն ենք այստեղ ներկայացնում։ Ուրեմն ես կարծում եմ շատ լավ ֆորմատ է։ Բորիսը լրագրող է, որը ամբողջ լավ է տեսնում աշխարհը, դուք քաղաքագետ եք, ես էլ բան եմ, սիրողական քաղաքագետ եմ, որը փորձ, կյանքի փորձ ունի։ Եթե ուրիշ ավելի տենց ինչ որ որակներով մարդ կլինի, մենք ուրախ կլինենք իրեն վերցնելու։ Ես մի քիչ ներկայացնեմ, արդեն անցնենք զուտ գիտելիքի ներկայացմանը, որպեսզի պարզ լինի մարդկաց։ Ինչի աշխարհ քաղաքականությունը նախ, հետո գլոբալից կամ լոկալի։ Աշխարհ քաղաքականությունը դա պետությունների վարկն է քարտեզի վրա, գլոբուսի վրա։ Նախնադարում քարտեզի վրա էր, հարևանության հանդեպ էր այդ քաղաքականությունը պետությունների, հետո երբ որ մարդկությունը սկսեց գլոբուսը տեսնել միջին դարերում, այդ քաղաքականությունն արդեն մեծացավ, համաշխարհային դարձավ, եւ մի պետություն տեսնում է մյուսի վարկը, եւ որոշակի քաղաքականություն է վարում եւ մերձակա հարևանների հետ, եւ հերակա հարևանների հետ, սկսում է գիտակցել, թե ինչ նիչոց է, որի հիմքն ինչ է, դարձել են սուբյեկտներ, այդ պետության իշխանությունները սուբյեկտներ են, եւ նրանք խաղում են այդ մեծ դաշտում, աշխարհ քաղաքական գլոբուսային դաշտում։ Հայկական մենթալիտետը մնացել է միջնադարյան քարտեզի մակարդակով, անմիջական հարևանության մակարդակի վրա է մնացել, որում խաղալու համար դու համ մեծ դաշտը պետք է տեսնես, համ փոքր տրամաբանությունները պետք է տեսնես։ Մենք տրամաբանություններն էլ չենք հասկանում, թե ոնց է եղել, որ Թուրքիան մեծացավ, մենք ասենք մնացինք սարերի վրա կուճուռած, միշտ գենոցիդ ող, ռուսները այդքան մեծ երկիր ունեն, ասենք թե մի ուրիշ երկիրը փոքր է, հզորությունների հիմքերը չենք հասկանում, տնտեսությունը չենք հասկանում, դիվանագիտությունը չենք հասկանում, մասնագետի անհրաժեշտությունը չենք հասկանում, մրցակցությունը չենք հասկանում, դաղալություն, ազնվությունը չենք հասկանում ներքին կյանքում, արտաքին կյանքում։ Օրինակ, մարդիկ չեն հասկանում, որ սուբյեկտները իրար հետ մրցակցության մեջ են, եւ այդ մրցակցության մեջ կարող են օգտագործել տարբեր զենքեր, խաբեություն կարող են օգտագործել։ Օրինակ, ասենք թե դաբրո տվեց Ամերիկային Թուրքերին, իր շահերից ելնելով իր քաղաքական խաղի էլեմենտը Թուրքիային օգնել, Թուրքիային սատար կանգնել։ Թուրքիան լավ տեսնում աշխարհը, ինքն էլ իր գործիքներն ունի, ամեն ձև խաղում է։ Այսինքն մենք խապված ենք լոզունգներին, որոնք գերուժերը ներկայացրել են իրենց խաղերը առաջ տանելու համար, չհասկանալով էությունները։ Եվ դա մանրամասն նկարագիր, օրինակ միջազգային իրավունքի մասին են խոսում, միջազգային օրենքների մասին են խոսում։ Իրավունքի մասնագետները, որոնք մեզանում դուք գիտեք ովքեր են, ինչ են, ֆակուլտետ գոյություն ունի, հազարավոր իրավագետներ գոյություն ունեն, իրավունքի հետևում կանգնած է այդ իրավունքը, իրավունքի պաշտպանության ուժը, ֆիզիկական ուժը։ Պետության ներսում դա իրավական համակարգն է, միջազգային հարաբերություններում էլ հզորի ռազմական ուժն է, բանակն է։ Երբ որ ООН-ը կազմվեց, մինչև հիմա քննարկվում է, թե ООН-ի զորքերը համապատասխան ուժը չունեն ուժ կիրառելու, դրա համար ООН-ի առաջարկած բանաձևերը, խնդիրները լուծում չեն ստանում։ Այսինքն, երբ որ խոսում ենք միջազգային իրավունքի մասին, անպայման պետք է հասկանանք, այդ իրավունքը ռեալիզացնող ուժը կա թե չկա։ Եթե չկա, անիմաստ խոսակցություն է, տարական բան է, մեկ քայլանոց այսպես տրամաբանություն է, չեք կարող դա հաղթարել, որովհետև այնտեղ կա մարդ, որը ասում է, դե Վիլսոնը քարտեզ է նկարել, դուք հասկանում եք, քարտեզը կա, և մարդ հարյուրներով կան, հազարներով մարդիկ կան, որոնք հավատում են, որ քարտեզը ուժ է։ Ոնց բացատրես դրանց, որ ընկեր ջան, քարտեզը ուժ չէ, նժդեհն ասել է, ուժը ծնում է իրավունք, չի բացել, չի մանրամասնել, լեկցիա չի սարքել, թե ինչ բան է ուժը, հայերը չեն հասկացել։ Այսինքն մենք կարծում եմ, այսինքն մանրամասն պետք է բացենք, ես խոսեցի ընդհանուր կոնսպեկտային տեսքով,
պետքա բացենք հասկանանք գլոբալ ուժերը ինչ գործիքներ ունեն, փոքր ուժերը ինչ գործիքներ ունեն։ Մենք ինչ գործիքներ ունենք։ Տեսեք, Թուրքիան գործիք ունի, Ադրբեջանը դարձավ սուբյեկտ համաշխարհային խաղացող։ Բոլորը ունեն իրենց ինչ որ գործիքները, մենք ոչ մի գործիք չունենք։ Ու չի էլ մտածվում այն մասին, որ պետքա մենք ստեղծենք մեր գոյության գործիքները, պետական գոյության գործիքները։ Եվ այդ գործիքները երկու ձև են, եւ աշխարհում հանդես գալու եւ ներքին հարցերը լուծելու։ Քանի որ ոչ մի գործիք չկա, դրա համար բեսպրեդելա ներսում եւ պարտություն դրսում։ Անա Հարությունյան, պարոն Խաչիկյան, ես այս մտքից հարց եմ ուզում ձևակերպել, չնայած միջով այդ էլ այս հարցը ինձ մոտ կար։ Պարոն Հարությունյան, դուք Միացյալ Նահանգներում եք, դուք ուսումնասիրում եք այն հարցերը, որոնք առնչվում են մեզ աշխարհին, հա։ Պարոն Խաչիկյան, ձեր մասնագիտությունը այս քաղաքագիտությունն է, ոչ այնպես, ինչպես Հայաստանի քաղաքագետներն են, իրական քաղաքագիտություն։ Դրա համար ես հիմա կխնդրեմ ինձ բացատրել որպես քաղաքացու։ Հայաստանցիները շատերը դժգոհում են, ասում են, դե աշխարհը լավ չի վերաբերվում Հայաստանին, հա, Ռուսաստանը լավ չի վերաբերվում, Թուրքիան, Իրանը։ Ես կխնդրեմ բացատրել Հայաստանի այսօրվա վարքը ինչպիսին է աշխարհը քաղաքական խաղի կանոնների տեսանկյունից։ Արդյոք Հայաստանը արժանի վերաբերվում չի ստանում աշխարհի կողմից հիմա, իր վարած քաղաքականության արդյունքը չի այնինչ հիմա այն վերաբերմունքը, որ հիմա մենք ունենք աշխարհի կողմից արժանանում ենք։ Խնդրե պարոն Հարությունյան, զիջում եմ ձեզ։ Բարեժան, դու ֆինալային հարց տվեցիր։ Մենք ապա սուբյեկտային ենք, այս պարտությամբ եւ Նիկոլի վարած քաղաքականությամբ, երկուսը համաժեք են, միայն պարտությունը չի։ Նիկոլի վարած առաջին օրվանից լրի չլսեցի, բարեժան։ Հարցը լսում եք, շարունակեք։ Հա։ Հենց Նիկոլի վարած քաղաքականությունը առաջին օրվանից ներքին քաղաքականությունը դրսումա դրսի ժորթին տեսնելու։ Օրինակ ես կարծում էի առաջներում, ինչպես տեղի ունեցավ Ղարաբաղյան պատերազմի հիմքերը, ես իմ կարծիքը ներկայացնեմ, կարող ենք դա էլ քննարկել ու առաջ գալ։ Ինչ էր տեղի ունենում անցած 31 տարիներին անկախությունից հետո։ Ադրբեջանցիք իրանք ագրեսիվ պոզիցիայի մեջ էին, եթե նայեք 88 թվից իրենք Ադրբեջանից հայերին մակրեցին, Սումգայիթ, Բաքու, ամբողջ Ադրբեջանից մակրեցին, հետո հարձակվեցին Ղարաբաղի վրա, 92 թվին իրանք ֆիզիկապես հարձակվեցին, գրավեցին Ղարաբաղի կեսը, դրանից հետո հայերը պաշտպանվեցին, հիմնականում ռուսական բանակից Հայաստան եկած գեներալիցետի եւ Վազգեն Մանուկյանի պաշտպանության պատասխանատու լինելու շնորհիվ փոխվեց ռազմական ղեկավարությունը, ամրանը, աշնանը, ամրան վերջիններ, աշնանը, եւ սկսեցին հայկական հաղթանակները։ Դրանից հետո Ալիևը, երբ որ կրեցին այդ պարտությունը ադրբեջանցիք, իրանք անցան հերրահար ստրատեգիայի, իրանք սկսեցին զինվել, իրենց պետությունը կառուցել եւ մշտապես լոբիզմով դրսերում ապահովել իրենց դիրքերը, եւ Հայաստանին էլ այսպես լրի հետեվելով տեսնելով, թե ինչա կատարվում, նրանք նայում են, տեսնում են, ներսում են, կործանում են, որովհետեւ պատերազմից եկած այդ ասֆալտի ֆիդայիններ, գեներալներ, դարձածները, անունները չեմ տալիս, բոլորին ծփորները կարող եք ամբողջ համայնապատկերը նայել, դրանք հաց էին ցանում այդ տարածքներում զինվորներին շահագործելու։ Իրանք զինվում էին ու սպասում էին, թե մենք այս դժոխքում երկար կդիմանանք, թե բոլորս կարտագաղթենք։ Իրենց ֆորմուլան մեր հանդեպ ուժեղանալներ եւ սպասելը մեր ինքնակործանմանը։ Ես զարմացա, երբ որ տեղի ունեցավ հարցակումը, Ալիևը հարցակվեց։ Ես կարծում եմ Էրդողանը դրդեց, որովհետեւ Էրդողանին պետք էր մեծ խաղի մեջ ակտիվորեն մասնակցել, ինքը բայրակտարները պետքա ցույց տալ ուկրաինական պրոցեսներն էին հասունանում, եւ իրեն ասեցին, այո, ում է սպասում, ասենք թե օրեկան 100 մարդը տեղից գնա, այդ տեմպով մեզ ձեր չի տալիս։ Մենք հիմա կար այնքան ուժեղ ենք, որ կարող ենք պատերազմը սկսել, դրանով աշխարհին հայտ ներկայացնել գերտերության Թուրանի, հայտ ներկայացնել, իեք միացյալ են Էրդողանը, Ալիևը, մի չինասիական թուրքական պետությունները։ Արի հիմա պատերազմը սկսենք։ Սկսեցին եւ տեսակ արդյունքը տեսակ։ Այսինքն այսքան բան, այս մասին ես ասենք թե գրել եմ իմեջում, այս ամեն ինչ ես գրել եմ։ Պետքա ինչ-որ շերտ, մարդկային շերտ, պետքա քննարկեր
ինքն էլ իր իդեան պետք է առաջարկեր։ Հարցը չքննարկվեց քաղաքագիտական տեսանկյունից, քաղաքական տեսանկյունից։ Էմոցիաների դաշտում մնաց հարցի քննարկումը։ Ոայ, Ալիևը հարցակվեց այդ մարդասպանները, մարդակերները մեզ գենոցիդի ենթարկեցին։ Թե ինչու եւ ինչու հետ ժամանակ, ինչու հենց այդ ձևերով այդ հարցերը, այդ մանրամասները չեն քննարկում, որովհետեւ գիտելիքը չկա եւ ազնվությունը չկա։ Եվ մասնագետները չկան արդյունքում։ Ես կարող եմ ինչ-որ կետերում սխալ եմ ասենք, թե այդ հարցակումը ուրիշ դրդապատճառներ ունի, բայց պետք է հայկական քաղաքագիտական քաղաքական միտքը նստեր ու ասեր, տղեկ, ժողովուրդ, այս խի հիմա եղավ, ո՞նց եղավ, սրա նպատակները որոնք էին, Ղարաբաղ գրավելը հիմա թուրքերի համար խնդիր չի, առհասարակ խնդիր չի, երրորդական, չորրորդական խնդիր, իրենց խնդիրը Հայաստանը վերցնելն է, այս խնդիրը իրենց առջև հիմա դրված է, մենք կարող ենք սա ընդունել, կարող ենք չընդունել, Հայաստանում ներդրված գործակալական ցանցն ասում է, դե Վիսոնի քարտեզ կա, ինչի մասն է, ժողովուրդ ջան, մի մտածեք, այդ խնդիրը դրված չի։ Մյուսն ասում է, մեր մոտ կգնա աջարիզացիա, թուրքերը կգան կգրավեն, իհարկե կգնա, բայց ես չգիտեմ դա ինչ տեսք ունենա այդ աջարիզացիան, փողներ դնելով, ռեստորաններ սարքելով, թուրքական հյուրանոցներ սարքելով, հայերին որպես քիսաչի աշխատեցնելով, թե կարող են նորից իրենք ավել առաջընթաց մի քայլ անել, մտածեն, չի էլ մեզ այդտեղ հայ պետք չի, մենք մեր ստրուկներն ուրիշ տեղից էլ կբերենք այդտեղ, այսինքն պետք է մենք առաջընթաց մտածենք, բայց դրա համար հիմքերը չունենք։ Մենք որպես մարդ եւ քաղաքական սուբյեկտներ շատ հետ ենք ընկել, նախնադարում ենք մենք մնացել, մենք դարել ենք հակամարտ կենսաբանորեն, դրա համար այս հարցերը չենք քննարկում, օրակարգ չենք մտցնում։ Մոտավորապես սենս ես այս հարցին կպատասխանեի։ Կարող եք բախաչկի քննարկման ժամանակ ուրիշ դետալներ ստացվում։ Դե ինչ վերաբերվում է այն հարցին, թե ինչու մենք չենք հասկանում միջազգային հարաբերությունները եւ ինչու մենք չենք հասկանում ռեալիզմը, ինչպես ասեցի, մենք կրթության համակարգ չունենք, մեր կրթությունը մենք զբաղվում ենք ինքներս մեզ ուսումնասիրելով եւ մեր անցյալը ուսումնասիրելով, այսինքն մենք կրթության տեղը անում ենք էթնոգրաֆիա, էթնոգրաֆիա, մենք մեզ զբաղում ենք եւ ուսումնասիրում ենք որպես էթնիկ խումբ, ոչ թե որպես երկիր կամ պետություն, դրա համար էլ մենք չունենք։ Ես 20 տարի առաջ դրել էի հարց, որպեսի որոշ գրքեր թարգմանվեն հայերեն լեզվով, որ Հայաստանում կարողանա զարգանա միջազգային հարաբերությունների դիսցիպլինան։ Շատ անգամ եմ այդ հարցը դրել եւ անընդհատ մերժվել եմ, ոչ ոք դրանով զբաղվել չէր ուզում։ Հիմա եթե դուք հայերեն եք սովորում, հայերեն լեզվով եք խոսում, դուք ուզում եք կարդալ ինչ-որ բան միջազգային հարաբերությունների մասին, փաստորեն դա չկա, որովհետեւ թարգմանված գրականություն չունենք։ 20 տարի առաջ դրա մասին խոսում եմ, ոչ ոք չլսեց, ինչպես միշտ։ Ինչ վերաբերվում է մեր պետականության այդ կառուցման process-ին, իհարկե մենք պետություն կառուցել չկարողացանք, մենք անընդհատ սխալներ ենք կատարում, ի վերջո չկարողացանք ստեղծել մի այնպիսի վերնախավ կամ էլիտա կամ այնպիսի գործիչներին տալ, որոնք մտածեին երկիրը զարգացնելու մասին։ Մենք փաստորեն որոշ մարդիկ համաձայնվեն, որոշ չեն համաձայնվի, բայց արդյունքը այն է, որ մենք չկարողացանք կառուցել երկիր, իսկական քաղաքական համակարգ, քաղաքական կուսակցություններ, դա էլ չունենք, մենք կուսակցություններ չունենք, մենք ունենք տարբեր ինչ-որ խմբեր, ինչ-որ մարդ, առաջատար ինչ-որ անձ եւ իր անտուրաժը, որ իրեն օգնում է, մենք որևէ գաղափարախոսություն չունենք, որևէ կուսակցություններ չունենք, քաղաքական համակարգ չունենք, քաղաքականություն չունենք։ Տնտեսությունը դե շատ երկար տարիներ մինչ այս խմբին իշխանության գալը ես այդքան լավ ծանոթ չեմ, բայց ոչ որքանով հասկանում եմ, որքանով լսում եմ, ինչ որ զարգացում եղավ 90-ական թվականներին, 2000 թվականների սկզբին, դրանից հետո լճացում եղավ եւ երկիրը ինչ որ այս կոռուպցիայի մեջ եւ այս ֆեոդալիզմի մեջ կանգնեց, դրանից հետո եկավ այս խումբը, այս խումբը ներքին բարեփոխումներ արեց, իմ կարծիքով ճիշտ քայլեր արեց ներքին քաղաքականության մեջ, բայց արտաքին քաղաքականությունը բացարձակ տապալեց, իսկ նախքին ղեկավարները սխալներ են կատարում ներքին քաղաքականության մեջ, ինչպես որոշ մարդիկ ասում են, ես կոմպետենտ չեմ այս հարցերում, բայց շատերը ասում են, որ այո, կոռուպցիա եղավ, ներքին քաղաքականությունը տապալից էին, բայց արտաքինը ճիշտ էր, հիմա հակառակը եղավ, այսինքն այո, դուք ճիշտ եք, պարոն Հարությունյան, մեր թշնամին ուղղակի մեզ նայում էր եւ սպասում էր մենք մեզ մինչեւ վերջ քանդենք եւ նա հարցակվի, 2016 թվականին առաջի ազդակը եղավ,
ես անձամբ եւ շատ ուրիշ մարդիկ գրում էին, որ պատերազմ է գալու, սա ուղղակի փորձնական հարցակում էր, սա հետախուզություն էր, նրանք մեր թույլ տեղը գտան, հիմա սկսելու են massայաբար դրոններ օգտագործել, massայաբար նոր զինատեսակներ ձեռք բերել, Թուրքիան ասում էր, որ կոգնի, Օդեկա Բենհապկը մեզ զգուշացնում էր, որ պատերազմ է գալիս, եւ ուղղակի հանցավոր անկոմպետենցիայի պատճառով, ապիկարության պատճառով ոչինչ չարվեց, դե բաների բանակցությունների պրոցեսը տապալվեց, ինչ-որ սադրող հայտարություններ արվեցին եւ սկսեց այս պատերազմը։ Դե մենք ամեն հնարավոր սխալ փաստորեն արեցինք։ Հիմա ինչ է կատարվում հիմա, այո, ինչպես միշտ հայերը թույլ են, հայերը պետություն չունեն, հիմա փաստորեն մենք սուբյեկտ չենք։ Մենք սպասում ենք, ինչպես 19-րդ դարում, ինչպես 20-րդ դարի սկզբում սպասում ենք, որ Թուրքիան եւ Ռուսաստանը որոշեն, թե Հայաստան լինելու է թե ոչ, որ մարզերն են մնալու Հայաստանին, որ մարզերը արդեն Հայաստան չեն լինելու։ Եվ ինչպես ասեց մեր հաղորդավարը, Միացյալ Նահանգները, ինչպես նաև Ռուսաստանը, բոլոր երկրները շատ ցինիկ ձևով հանձնում են իրենց դաշնակիցներին։ Քուրդերին հանձնեց Տրամպը, դա մի քանի տարի առաջ էր, բայց հիմա մեկ անգամ եւս իրենց հանձնեցին, ամերիկանի դաշնակիցներին հանձնեց։ Իսկ Ռուսաստանը թույլատրություն տվեց, որ Թուրքիան ռմբակոծի քուրդերին։ Այսինքն աշխարհը չի փոխվում, մանավանդ հիմա, երբ որ աշխարհակարգը 90-ական թվականների բացարձակ տապալվել է, քարը քարի վրա չի մնացել, ամեն ինչ որոշվել է ուժով, ոչ մի հեղինակություն եւ ոչ մի դեր չեն խաղալու միջազգային կազմակերպությունները, ոչ էլ միջազգային իրավունքը, իսկ մենք շարունակում ենք դրա մասին խոսալ, էմոցիոնալ բաներ ասել, մեզ Պելոսին կպաշտպանի, մեզ Մակրոնը կպաշտպանի, այս հիմարություններով մենք զբաղվում ենք եւ դրա համար ժամանակ չունենք, ոչ էլ կարող ենք ռեալ ընկալել աշխարհը։ Առաջիկայինը դա այն է, որ մենք մեր գիտակցությունը մաքրենք այս հիվանդություններից, այս հիվանդագին ինչ որ սենց վարելակերպ է, սա հիվանդություն է, ինչքան շուտ մենք վերջացնենք այս հեքիաթներով, առասպելներով ապրելը, Սևրյան պայմանագրի, Սևրի պայմանագրի, Ծովիծով Հայաստան եւ այդ բաները հենց որ մենք կարողանանք մեր գլխից հանել, տեղ կբացվի, որ մենք ռեալ ընկանենք աշխարհը։ Խնդիրը նրանում է, որ միջնորդներ են պետք գիտելիքի եւ մարդկանց միջեւ։ Ես ինձ այդ միջնորդներից մեկն եմ համարում, նո մեծամիտ բան է, միսիա, բայց դա զարգացման սխեման է։ Իմացողը ասում է չիմացողին, ու այդպես առաջ են գնում։ Մարդկությունն այդպես է զարգացել։ Ուրիշ ձև գոյություն չունի։ Քանի որ Հայաստանում չկան այդ գիտելիքը գրողները, մասնակիցները չկան, միգուցե ինչ որ ռեսուրս կա աշխարհում հայերից, օրինակ դուք գնացել եք, դրսում կրթվել եք, մասնակից եք դարձել։ Ես ավակ սերնդից եմ, գերավակ սերնդից եմ, չեմ ճանաչում նմաններին։ Եթե դուք ճանաչում եք նման մարդկանց, Արթուր, կապ չունի այն ինքը ինչ մասնագետ է։ Կարող է ես ինչ իմանա, ֆիզիկոս է, մաթեմատիկոս է, տնտեսագետ է։ Իրենք մտածելակերպն ուրիշ է, դրսում կրթվածի մտածելակերպն ուրիշ է։ Իրենք էլ կարող են միանան այս հարցակին ու իրենք հարցերը քննարկեն, մանրացնեն, տեսնեն ինչ կարելի է, ինչ չի կարելի։ Օրինակ Հայաստանը չի արտա նորմալ ոչ մի ապրանք չի արտադրում, չի արտահանում, ու հայերին այդ հարցը չի բանանում, անհանգ ստացնում։ 91 թվից էր այդ հարցը կանգնած, մենք ջերմուկ ծախելով պետք է ապրեինք։ Հայ տնտեսագետները, մասնագետները մեջտեղ չեկան, չասեցին, այ հարգելի Սամվել Գևորգյան, ջերմուկ ծախող, ախր դու որ խոսում ես այդ ձևի, հիմա ինքը հանգուցել է, այդ ձևի որ խոսում ես, սա լուրջ հետևանքներ կարող ունենա, ունեցավ լուրջ հետևանքներ, որտեղ հեքիաթներով սնվող մարդիկ, փրկիչի հույսին եղած մարդիկ նաև փրկիչ դիտեցին ջերմուկ ծախելը։ Իրենք այդ հեքիաթային լուծումների սպասող ազգ ենք դարձել, որը կտրվել է իրականությունից։ Այդ իրականությունը նորից պետք է հետ մատուցվի։ Իրենք հենց այնպես չեն կարող վերցնել այդ իրականությունը, իրենք չեն տեսնում։ Այդ գիտելիքը չունեն ու բազիսը չունեն այդ նոր իրականությունը տեսնելու, ընկալելու, առաջնորդվելու դրանով եւ դրանում գործելու որպես սուբյեկտներ։ Ես շատ եմ կրկնում այս բանը, որ պետք է ամբյոնը մեծանա, որպեսզի մեր խոսքը տեղ հասնի, միջնորդներ են պետք։ Սա խնդրի մի կողմն է, հաջորդ կողմը մի քիչ ներհայկական այդ դաղալության մասին պետք է խոսել, որ մենք անազնիվ ենք։ Խնդիրն այն է, որ շատ հարցեր տեսանելի են, նույնիսկ երեխային են տեսանելի, բայց այդ մարդը, որը անազնվություն է անում, կողքինները տեսնում են, որ անազնիվ է, դրա բերանը չեն փակում։ Ու դա միշտ կա, ֆեյքի ձևով է գրում, իր ներդրումն անում, քեզ է խանգարում ինչ-որ տեղ, կարող է 5 հոգին
1000 իր անազնվությամբ ու միջամտությամբ տգետ ձևանալով կարող է 1000 հոգու գործանի, տասնյակ հազարների շեղի։ Մենք ներքին այդ աճալուժության հարցը չունենք օրակարգում։ Տեսեք, մենք խոսում ենք հիմա մեր քննարկումների մեջ, կարող ապատայի մեկը գա, ասի, «Էշը դու ես տալ այն բիձեն»։ Կողքինները իրեն չեն ասի, «Էշը դու ես անասուն, մեկ էլ ստեղ խոսացիր կմորթենք քեզ»։ Ես կոպիտ եմ ասում։ Այսինքն հարցը լուրջ է դրված, եթե պետություն ենք ուզում, ոչ միայն պետություն ենք ուզում, այլ չգենոցիդվել ենք ուզում, ամեն մեկը իր ձեռքի եկած մինիմալը պետք է անի։ Եթե դու շատ հասարակ մարդ ես, տեսնում ես դաղալը մեջտեղ անգել ընդհանուր հարցով, ոչ թե մասնավոր հարցով, ընդհանուր հարցին պարտավոր ես դու պատասխան տաս, որովհետև այդ ընդհանուրը նաև քունն է։ Մենք միջավայրը, մտածելակերպի միջավայրը, քաղաքական միջավայրը, մարդկային միջավայրը, հասարակական, սոցիալական միջավայրը մաքրելու առաջնային խնդիր ունենք, և դրանում բոլորը կարող են մասնակցել, եթե իրենք զգան, որ իրենք անելիք ունեն։ Չեն քաջալերվում այդպիսիք, իրենց թվում է, որ Արա Պապյանը ոնց է եղել, մեջտեղ է եկել, անուններով եմ ես խոսում, որ մարդիկ ընկալ են։ Ինքը մեջտեղ է եկել, իրեն ոչ մեկը չի ասել գնա արա, կամ դրսից են ասել։ Ինքը եկել է ակտիվ ու 500 հոգու մշտապես արածացնում է։ Իր թիմն ունի, ասում է, տեսեք, ես իմ 500 հոգով ես ասում եմ, ինձ հավանում են, դուք ով եք հիմարներ։ Ու մարդիկ նրան պատասխան չեն տալիս։ Հազարներ, որոնք հասկանում են, թե ինչ անում Արա Պապյանը կամ մյուսները, իրենք կողմ քաշված են։ Բայց իրենց գոնե այդ մարդկանց մենք պետք է ասենք, դուք ձեր գենոցիդի գնով եք կողմ քաշված։ Դուք հասկանում եք, ինքը գործ է անում ուրիշի համար, դուք ձեր համար գործ չեք անում։ Սա աշխարհ-քաղաքականություն է նաև։ Սա դու աշխարհիկ մասնիկն ես, դու այսօր աշխարհից օգտվում ես, հակուստդ նայի, տանդ նայի, ոչ մի բանը Հայաստանում չի արտադրվել։ Դու օգտվում ես աշխարհից, բայց քեզ դուրս ես դրել աշխարհից։ Սա կարևոր հարց է։ Մենք նկարագրելու տեղ չունենք, նկարագրելու տեղ չունենք, բարդ հարցերը, որոնք հասու չեն, հա, նկարագրենք մենք, քննարկենք, Ամերիկան ինչի անում, ինչի անում։ Օրինակ մենք կարող ենք հիմա մի կես ժամ քննարկել, թե Ամերիկայի քաղաքականության հիմքերը որոնք են։ Եթե պետք է, ես հիմա կարող եմ դա ասել, բայց լսարանը պատրաստ է դա հասկանալու։ Լսարանը պատրաստ է հասկանալու ամերիկյան բորսայի խնդիրները, դոլարի խնդիրները, CEO-ների, տնտեսական ղեկավարների, աշխատավարձի ու բանվորների տարբերության խնդիրը։ Հիմա հասել է 500 անգամի։ Մեր մոտ դա ասենք, թե օլիգարխի ու աշխատողի ձևով արտահայտվում, օլիգարխը միլիարդեր է, միլիոներ է, աշխատողն էլ օրվա հաց է աշխատում։ Բայց այդ նույն բանը այստեղ էլ կա, չնայած բարձր մակարդակի վրա հավասարակշռված։ Պարոն Խաչկյան, ես ավարտեցիք բանալություն։ Այո։ Ես կխնդրեմ նաև դուք, պարոն Խաչկյան, ինչ-որ փորձենք միասին ելք գտնել, հա՞։ Դուք արդարացիորեն ասում եք, որ կրթական համակարգն է ավիրված եղել, որ այսպիսի հասարակություն է ձևավորել։ Այս պահին իշխանությունը ադեկվատ մարդկանց առնվազն, հա, նվազագույնը ադեկվատ մարդկանց ձեռքին չէ։ Նման իրավիճակում կա միջազգային փորձ, ինչպես դուրս գալ այս շքնաժամից, պարոն Խաչկյան։ Ես կուզեի նաև ձեզ լսել այս մասում։ Ինչ անել, կա պատասխան, հարությունը չգիտեմ, պետությունը ոչինչ չի ուզում անել։ Մարդիկ ինչ պետք է անեն։ Դե իհարկե արագ պատասխանը մի քիչ դժվար է, որոշ օրինակներ կան, օրինակ ինչպես են երկրները ռադիկալ ձևով փոխվել, հա, օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Գերմանիան եւ Յապոնիան, Ճապոնիան ինչպես ռադիկալ ձևով փոխեցին իրենց հասարակությունները, այնտեղ իհարկե կար ամերիկյան ներկայություն, մի ուրիշ երկրի ներկայություն։ Գիտեք, շատ խորը հարց եք տալիս, պետք է լավ մտածել, որ ինչ-որ օրինակներ տեսնել, գտնել։ Հիմա այստեղ Հայաստանում իմ կարծիքով, դե եթե խոսանք կրթական համակարգի մասին, դա տարիների, տասնյակ տարիների գործ է, դա հիմա արդեն մեզ չի օգնի, դա պետք է անել, բայց արդյունքը հիմա չի լինի, ոչ էլ 5 տարի, ոչ էլ 10 տարի հետո, դա մի 20 տարի հետո կարելի է արդյունքը տեսնել։ Իմ կարծիքով հիմա այստեղ պետք են կոմպետենտ մարդիկ, կամ այս խումբը պետք է ընդունի պատասխանատվությունը բոլոր այս ողբերգությունների համար, այս խալների համար, ընդունի այդ պատասխանատվությունը և կամ կոմպետենտ մարդկանց բերի և սովորի լսել կոմպետենտ մարդկանց, ովքեր ունեն ռեալ կրթություն, ռեալ փորձ, կամ պետք է ներողություն խնդրի
այս հետևանքների համար եւ զիջի իր տեղը ինչ որ կոմպետենտ մարդկանց եւ կոմպետենտ ուժերի։ Թե ովքեր են դրանք, ես չեմ չգիտեմ, հիմա չեմ կարող ասել։ Ժողովուրդը չի տեսնում, այն մարդիկ, ում ես խոսում եմ, չի տեսնում այսպիսի ալտերնատիվ, այլ ընտրանք, բայց գուցե այդ այլ ընտրանքը պետք է ստեղծել։ Եվ դրանից հետո պետք է վերականգնել եւ պետությունը, եւ տնտեսությունը, եւ բանակը, եւ կրթությունը, եւ ամեն ինչը։ Իմ կարծիքով այդպես է։ Վաղ Աչիկյան, հիմա մի անգամից բան է առաջանում, հա, այս իշխանությունները 4 տարի ապացուցել են, որ պատրաստ չեն կոմպետենտ մարդկանց բերել, վերջին 2 տարին էլ ապացուցել են, որ չեն պատրաստում հեռանալ։ 2 բառը դուրս եկավ։ Ինչ անել այս պարագայում, թե՞ սրա պատասխանը չկա։ Դե ճիշտ եք ասում, համ կոմպետենտ մարդ չեն ուզում բերել, ոչ մեկին չեմ ուզում լսել, հեռանալ չեն ուզում, պատասխանատվություն ընդունելը չեն ուզում։ Որոշ մարդիկ ասացին, այո, սա իմ մեղքն էր, 5500 հոգի մահացավ, թե 6000 հոգի մահացավ, իմ պատճառով, հետո ասվեց, որ եթե այդպես չլիներ, ինձ դավաճան կկոչեին, այսինքն շատ վտանգավոր և շատ տարօրինակ հայտարություններ արվեցին։ Եվ այո, ցավոք սրտի, այդ մարդիկ, դա նորմա է, դա միջազգային նորմա է, երբ այսպիսի մասշտաբի սխալներ են կատարվում, ղեկավարը պետք է ընդունի պատասխանատվությունը եւ հրաժարական տա եւ հաջորդ տա։ Բայց տեսնում եք, այս խումբը չի ուզում գնալ, նոր մարդկանց էլ մարդիկ չեն տեսնում, թե ով պետք է ինձ փոխանեն։ Դժվար հարց եք տալիս, դժվար հարց եք տալիս, դե ուժով այսպիսի process-ներ անելը, տեսնում եք, ռիսկային է, որ ավելի վատ կարող է լինի, որտեվ այս 4 տարի առաջ են տենցել արեցին փողոցով իշխանություն փոխեցին եւ հետեւանքը տեսակ, փորձեր արվեցին դա անել, դա էլ չստացվեց։ Դժվար հարց եք տալիս։ Ես այդտեղ որպես կենսաբան ուրեմն շարունակեմ, մի քիչ երկար է, եթե կարելի է ես ասեմ։ Եթե նայում եք մարդուն, մարդը առաջացել է մրցակցության մեջ, կենսաբանական մրցակցության մեջ, տարբեր տեսակները միլիոնավոր տարիների ընթացքում առաջացել են, վերջում կապիկը առաջացավ, հետո մարդանման կապիկներն առաջացան, մարդանման կապիկներից միջանկյալ տեսակներ առաջացան մի քանի, եւ այս մենք առաջացանք։ Մեր առաջացման այդ ուղին եղել է մրցակցությունը եւ թույլին հաղթելը։ Մեր անմիջական նախորդող տեսակները, մարդկային տեսակները հիմա գոյություն չունեն։ Օրինակ նեանդերտալացի գոյություն չունեն։ Եղել են այնպես նախամարդիկ են եղել, որոնք գոյություն չունեն։ Հարցը չի տրվում, անտրոպոլոգներն էլ այդ հարցը չեն տալիս, թե ինչու դրանք գոյություն չունեն։ Մարդու նախին կապիկները գոյություն ունեն, իսկ դրանք գոյություն չունեն։ Մենք սպանել ենք դրանց։ Մենք մեր զարգացման ժամանակ որպես մրցակից նույն միջավայրի համար պայքարողներ սպանել ենք այդ մեր նախահայրերին, ու զարգացել ենք, հասել ենք այսօրվա մարդն ենք դարձել։ Ես մեծ հոդված ունեմ, ես կարծում եմ մեծ էպոխալ հոդված եմ գրել, դե հայերի վեճը չի, միջազգային գիտության վեճն էլ չի, որովհետև դա անգլացիների ձեռքին է, ես էլ անգլացի չեմ, բայց ժամանակի ընթացքում կպարզվի, որ ես ճիշտ եմ, այդ հոդվածը ճիշտ է, շատ մեծ հոդված է եւ կարեւոր հոդված։ Հիմա մեր օրերում հնարվել է միջազգային հարաբերություններում միջազգային օրենք հասկացությունը, դրվածքներ հասկացությունները, որոնք դեկլարատիվ են։ Ոչ մի միջազգային օրենք չի գործում գերուժի համար։ Հետո պարզվեց, ոչ միայն գերուժի համար այդ օրենքները չեն գործում, այլ լոկալ հզոր խաղացողների համար էլ չեն գործում։ Թուրքիայի համար ոչ մի օրենք չի գործում։ Եվ գերուժ Ամերիկան արդեն հաշվի է նստում Թուրքիայի հետ այն աշխան, որ ասում է, լսի, ինչ ուզում ես արա, ցավը տանեմ։ Ցավը տանեմ հայերեն ասում։ Ինչի համար է դա եղել, ո՞նց դա այդպես ստացվեց, ո՞նց իրենք ժողովրդավարական, Թուրքիան ժողովրդավարականը ինչ առումով է ժողովրդավարական, չեմ հասկանում, այնտեղ նստածների քանակը հայտնի է, քանի քաղ բանտարկյալ կա, այսինքն միջազգային քաղաքականությունն ունի ռեալ սկզբունքներ, իրական սկզբունքներ եւ դեկլարատիվ սկզբունքներ։ Այդ դեկլարատիվ սկզբունքները մերպեսների համար են, մենք միայն դեկլարացիան ենք տեսել, երբեք իրականին չգալով, բայց մեր ներքին կարգում այդ մրցակից մարդը եղել է։ Եթե նայեք, հայերի մեջ հաղթել են հաղթանդամները, կողքիններին մի գոմփով ոչնչացնողները, որպես կենսաբանական մարդ մեր մեջ հլը ինչ-որ բան ապրում է, բայց մենք զենքի դարք չենք հասել, որովհետև այդ դրփո գոմփով սպանողին պետք է գար զենքով հայը։
Զենքով հայը պետք է գար, որ սաստեր նրան, որպեսի ներքին իրականությունը դզվեր։ Զենքով հայի էտապը մենք չենք անցել։ Զենքը, եթե ինչ-որ ձևի, ինչ-որ ձևով գիտակցվել է մեզ, դրսի թշնամու համար է գիտակցվել։ Որոշ հայեր դեռ 19-րդ դարում զենք պահել են թուրքի դեմ, թվանքը պահել են թուրքի դեմ, բայց զենքը որպես ներքին հարաբերությունների կարգավորիչ գործոն մենք չենք գիտակցել։ Ու հիմա էլ չենք գիտակցում։ Հիմա կասեն, ես ինչի՞ր եմ խոսում, բա մեզ կարելի է զենք, մենք բոլորս իրար կկոտորենք։ Իրար կկոտորես, պետություն չես ունենա։ Զենքը ներքին միջավայրը մաքրելու համար է։ Այսինքն կան գործիքներ, կան մեթոդներ, կան ձևեր, որոնց դեպքում ներքին միջավայրը մաքրվում է այն աշխան, որ պետություն է գոյանում։ Ներքին զգաստության եւ ճիշտ վարվելակերպի արդյունքում պետություն է գոյանում։ Մենք ջնջել ենք ներքին հարաբերությունները, դրա համար այսօր ունենք այդ արտաքին վիճակը։ Ձեզ թվում է թուրքերը այդքան հզոր էին, որ իրենք կարողացան 30 տարվա մեջ դառնան գերուժ, ու մենք էլ այդքան ապուշ էինք, որ 30 տարվա մեջ ինքնակործանվեցինք, ուղղակի իրենք ճիշտ վարվեցին։ Իսկ մենք գերի դարձանք մեր դրբով տղեկին, որոնք հիմա ստվերում են։ Իրենց արդյունքն է Նիկոլը, որ եկել է այս իշխանության ու իր բեսպրեդելն է անում օգտագործելով միլիցիան։ Ո՞վ է միլիցիան, զինված։ Ավելին, պարոն Արցյան, դրանք ոչ մի ստվերում են, այլ հիմնականում ծառայում են Նիկոլ Փաշինյանին։ Ծառայում են Նիկոլ, պարզվեց, որ իրենք զիջում են զինյալ զինված մարդուն։ Նիկոլն ով ինքը զինված միլիցու բանն է, շեֆն է։ Այդքան բան։ Պարզվեց, որ իրենք դրբով են, երբ որ իշխանությանն են։ Այդպես դա ավելի շատ դա պատճառ։ Այդքան բան։ Հիմա այս գիտելիքը պարզ է դպրոցով, ոնց Արթուրն ասեց, չես մտցնի, չես հասցնի, ժամանակ չունենք։ Մենք ունենք 30 տարի պետություն դառնալու, այդ 30 տարին օգտագործեցինք իրար ուտելու վրա։ Դրա համար ես ասում եմ, մեզ անհապաղ միջնորդներ են պետք, որոնք հասկանում են այս հարցը, կարող են քննարկել, ու այդ մեր ամբիոնի մեծության շնորհի կողքիները կասեն, միգուցե տղեկը ճիշտ են ասում։ Եթե մենք փոքր մնացինք, միշտ հայտնվելու է մեկը մեր այդ խոսակցության վերջում, ասելու էս էշնով էր էս բիձեն, որ սենց հաճում էր, ես իմ համար եմ ասում։ Ասելու են դա, որովհետև զսպողը չկա, մարդը հավասարակշռությունների արդյունք է, զինված, բարոյական, հոգեբանական, ֆիզիկական, մեր մոտ այդ մարդուն մենք մերժել ենք, հասարակական, կենսաբանական, սոցիալական մարդուն մերժել ենք, ամենաներքևներում։ Պարոն Արությունյան, եւ պարոն Խաչքյան, հիմա ես այսպեսի հարց գուցե երիտասարդի ելույթները 100,000-ներով, հա, տարածում են, քննարկում են, դա հարց է որոշում։ Հիմա ինչպես անել, որ մարդիկ, չգիտեմ, սկսեմ Պարոն Խաչքյանին լսել, իրենք նոր ինչ-որ պլատֆորմներ են չէ ստեղծում քննարկման, իրենց լսել, Պարոն Արությունյան, ձեզ լսեն, մի կողմից այո, պետք է հանրությանը քննարկման մասնակից դարձնել, մի կողմից այնքան մեծ քարոշչա մեքենա է այս առողջ մտքերի դեմ աշխատում, որ չգիտեմ, ես չեմ պատկերացնում ինչպես կարելի է հանրությանը հանել այդ շղթայից, դուք պատկերացնում եք։ Վարիս ջան, դու հա, ընդրեմ արդեն։ Խնդրեմ Պարոն Խաչքյան, դուք ասեք, չէ՞, ասեք Պարոն Խաչքյան։ Ես լսեմ, որտեվ ես իմ ամասածս ասեմ եւ հետո թողնելու եմ ձեզ։ Խնդրեմ Պարոն Արությունյան, դուք սկզբից ասեք, հետո ես կասեմ։ Վարիս ջան, խնդիրն այն է, որ մեր լեզուն հասկանալի չի ներքևների ընկալման։ Կրթական համակարգը, քանի որ ջնջխված է աղել, ոնց Արթուրն ասեց, այդ ջնջխված համակարգի պոտենցիալը հնարավորություն չի տալիս մեզ ընկալելու հիմնական մասային, հիմնական ժողովրդին, որոնք տրամադրություն են ստեղծում։ Դրա համար մեզ պետք է լսի այն մարդը, որը հասկանում է ու նախնական ինչ-որ մակարդակ ունի։ Իրենք արդեն միջնորդ լինելով կարող են հանդես գալ, ներքևներին տրամադրել եւ բացահայտել այս իշխանությունների արածը այն ռակուրսով, որը ամեն մեկին է խփում։ Դες 620-ը թե 680 Նիկոլին քվյարկել են, դրանց մեջ ասենք թե մի 3-400 իսկապես հավատալով են քվյարկել, չիմանալով, անգրագիտության, տգիտության պատճառով։ Մենք այս բոլոր այս
Շերտերը պետք է նկատի ունենանք եւ ամեն շերտին մեր լեզուն գտնենք։ Այդ շերտին դիմելու լեզուն պետք է գտնվի։ Որոշ եմ։ Դրանում է խնդիրը։ Խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Խաչիկյան։ Այո, ես կարծիքս արդյունահայտ եմ, բայց ցավոք սրտի ստիպած եմ թողնել դες։ Ես կարծում եմ, որ այս պահին պետք են նոր մարդիկ, նոր մարդիկ, որոնք պետք է լինեն Հայաստանից դուրս, քանի որ այո, ցավոք սրտի մեր կրթակրթությունը, մեր վերնախավերի բացակայությունը, էքսպերտների բացակայությունը թույլ չի տալիս երկրի ներքից ներսից այս պահին մարդ գտնել։ Գուցե կարողանանք սփյուռքի ռեսուրսները օգտագործել այն հայերով, ովքեր ապրում են արտասահմանում, բայց այստեղ մեծ պրոբլեմ կա, որ սփյուռքում ապրող, արտասահմանում ապրող հայերը ա լինում են շատ էմոցիոնալ սովորաբար եւ շարունակում են ապրել առասպելներով, եւ անգամ հայաստանցիներից ավելի միամիտ են շատ անգամ, եւ երկրորդը բ նրանք կարող են ազդեցության տակ լինել ցանկացած երկրի, այսպես ասած, ռոպագանդայի, քարոշչական մեխանիզմի ազդեցության տակ։ Եվ կարծի եթե նրանք օրինակ գալիս են արևմուտքից, Միացյալ Նահանգներից կամ Եվրոպայից, ավտոմատիկ ձևով արդեն հավատում են այդ երկրներին եւ կարծում են, որ մեր փրկությունը հենց այդ երկրներն են, քանի որ նրանք դա գիտեն եւ ուրիշ բան չգիտեն։ Այդ երկու վտանգը կա, որ կարող են լինել շատ միամիտ հեքիաթներով ապրող եւ ներկայացնել իրենց այդ ապրելու երկրների, այն երկրների բնակչության երկրների շահերը, ոչ թե Հայաստանի շահերը, դա վտանգ է։ Բայց ցավոք սրտի ուրիշ ձև չկա, քանի որ երկրի ներսից մենք այսպիսի ռեսուրսներ հիմա չենք կարող տալ։ Օրինակ ասեմ, մի քանի հարթակներ կան, ես ձեզ լսել եմ ուրիշ հարթակներում էլ, կան քաղաքագետներ, երիտասարդներ, որոնք նստում են մի քանի հոգով, իրենք զրուցում են, իրենք էլ իրենց թեմաներն են քննարկում։ Միգուցե հնարավոր է այդ հարթակներում հարցերը իջեցնել ֆունդամենտալ հարցերի մակարդակի։ Օրինակ քննարկում են հարց, որը զուտ տեսական է ու կտրված է այս պահից։ Այսինքն մենք իրար հետ բարիս չենք նույնիսկ այս խմբերի մակարդակով, մասնագիտական խմբերի մակարդակով, որոնք ներկայանում են հարցը քննարկելու, այդ մեր աշխարհական հարցերը քննարկելու, այդպես 3-4 հոգով նստում խոսում քննարկում են։ Մենք իրար հետ պետքա բազիսում ասենք, եթե դու սխալես, ընկեր ջան, մեկ էլ այդ հարցերը մի անցի առաջ։ Դու ատարի մեջ սխալես, չտարին իրավունքություն ես քննարկելու։ Մենք այսպես բազիսային խնդիրները, եթե չենք հաղթարել, քանի չենք հաղթարել, մենք առաջ չենք գնա։ Ես 8-թվին 2008 թվին նստեցի, ասեցի, անգլերենս վատա, մի քիչ անգլերեն սովորելու համար նստեմ գրեմ։ Որ ծրագիրը թույլ է տալիս գրելու ժամանակ բարերի հոմանիշները գտնել, բանալ եւ լեզու զարգացնել։ Սկսեցի գրել, տեսնեմ այ մարդ, ես ոչ մի կետից չեմ կարողանում քաղաքագիտություն գրեմ։ Ինչ կետը սկսում եմ, պետքա դրա հիմքերը գնամ, հիմքերը գնամ, գնամ, վերջը հասա նախամարտուց եմ սկսել։ Իսկ հայ քաղաքագետը կարող է սկսի բանից, Նիկոլից։ Դու ո՞նց կարաս Նիկոլից քաղաքագիտություն քննարկես, եթե դու չգիտես առհասարակ դրա սկիզբերը չգիտես, մարդուն չգիտես, Նիկոլիզմը չգիտես, մարթիզմը չգիտես։ Ագել հետո որտեղ տեխնիկական թերությունների պատճառով մեր քննարկումը չունեցավ անշարունակությունը, որ նախատեսել էին, բայց վստահեցնում եմ, որ առաջիկայում քննարկման շարունակություն ունենանք, ինչպես նաև այս ֆորմատով տարբեր այլ քննարկումներ կունենանք։ Լավ, հանդիպենք։